Երևանում ազդարարվել է անշարժ գույքի շուկայում աննախադեպ համագործակցության մեկնարկ։ Art Company կառուցապատող ընկերությունը, Argo Realty անշարժ գույքի գործակալությունը և FS ապահովագրական ընկերությունը ստորագրել են եռակողմ համագործակցության հուշագիր, որով առաջատար մեխանիզմների ներմուծման միջոցով պատմական նոր փուլ է բացել ոլորտի զարգացման համար։ Հուշագրի միջոցով հայտարարվեց գնորդի վճարումների ապահովագրություն միջազգային երաշխիքով ծրագրի գործարկման մասին։ Սա նորարար ֆինանսական գործիք է, որն առաջին անգամ 100%-ով երաշխավորում է գնորդի կողմից կատարված տարաժամկետ վճարումների վերադարձը այն դեպքում, եթե կառուցապատողը չի կատարում պայմանագրային պարտավորությունները։ Կան ապահովագրության, ապահովության գործիքներ հանձինս հատուկ հաշվի մնացորդների, հա, որը որ պետությունը պարտադրում է քաղաքացիական օրենսգրքի համաձայն, որ կառուցապատողը հատուկ հաշվին սառեցնի, բայց դա ընդամենը ստացված գումարի 50%-ն է։ Եվ շատ հաճախ լինում է, երբ որ կառուցապատողը, Աստված ոչ անի, ձախողվի, նախ այդ 50%-ը ընդամենը վճարած գումարի կեսն է, երկրորդը տարիներ կարող է տևի, մինչև որ գնորդը իր գումարները հետ ստանա։ Իսկ մեր մոտ ստացվել է այնպիսի մի գործիք, որ անկախ նրանից, թե ինչ կարգավիճակում է տրված կանխավճարները, ամբողջ գումարը 30 օրվա ընթացքում ապահովագրողը ետ է վերադարձնում գնորդին։ Դա մեծ նվաճում է մեր գնահատականով և ինքը իրական կյանքում նոր նշաձող է։ Ապահովագրական գործընթացը կիրականացնի FS ապահովագրական ընկերությունը։ Բոլոր պարտավորությունները վերաապահովագրված են Լոնդոն մարկետում գործող A վարկանիշ ունեցող առաջատար ընկերությունների, ինչպես նաև Շվեյցարիայի հեղինակավոր վերաապահովագրական կառույցների կողմից։ Եռակողմ հուշագիրը ստորագրեցին Art Company-ի հիմնադիր Վահե Պետրոսյանը, Argo Realty-ի հիմնադիր Արայիկ Գոջաբաշյանը և FS ապահովագրական ընկերության գլխավոր գործադիր տնօրեն Արևշատ Մելիքսեթյանը։ Շատ կարևոր է, որպեսզի կառուցապատող ընկերությունները ունենան թափանցիկ, աուդիտ արած հաշվետվություններ, գործընթացներ և օպերացիոն ռիսկերը, այսինքն մենեջմենթի կառավարման ռիսկերը, որը որ Art Company-ի պարագայում մենք տեսել ենք, անձամբ օգտվել ենք, երկար բազմամյա տարիների փորձ կա, թիմ կա, հոգատար մարդիկ կան, որ այդ ամեն ինչը կյանքի են կոչում և իրականացնում, հանձնում մեր քաղաքացիներին։ Դրա համար մեր առաջի ֆլագման պարտնոր ընկերությունը հանդիսացավ Art Company ընկերությունը։ Շատ լավ համագործակցություն սկսվեց Art Company-ի և FS ապահովագրականի հետ, FS առաջատարներից է և համաձայնվեց ռիսկի գնալ։ Իրոք ռիսկային է առաջինը լինել, ապահովագրել, բայց ասեմ ձեզ, հիմա ծրագիրը պիլոտային է, կարելի ասել երկու նախագիծ ենք անում, որը կառուցապատում է Art Company-ին, որին մենք 100% վստահում ենք, առաջատարներից է ու խնդիրներ չեն լինի։ Հետագայում ևս նախագծեր կմիանան այս ծրագրին և այլ կառուցապատողներ, բայց նրանք բոլորը պետք է համապատասխանեն այդ չափանիշներին, որպեսզի մենք նպատակահարմար գտնենք, նրանց էլ այս շրջանակներում թույլատրենք վաճառել իրենց գույքը և ապահովագրեն այն։ Ծրագիրն արդեն գործարկված է Գյուրջյան Կասկադ և Ֆիրդուս Պրայմ Ռեզիդենս նախագծերում, ապահովելով ամբողջ շինարարական գործընթացը՝ սկսած հիմնադիր փուլի ապահովագրումից մինչև ավարտական վկայականի ստացում և բնակարանի վերջնական փոխանցում։ Գնորդների համար ծառայությունն ամբողջովին անվճար է։ Ստորագրող կողմերը վստահեցնում են՝ համագործակցությունը դառնում է լրացուցիչ վստահության և անվտանգության կարևոր աղբյուր ինչպես շուկայի, այնպես էլ գնորդների համար։ Այն ապահովում է միջազգային չափանիշներին համապատասխանող ֆինանսական պաշտպանություն, ներդրումների լիարժեք ապահովում և անշարժ գույքի ձեռքբերման գործընթացի լիակատար վերահսկելիություն։ Եռակողմ հուշագրի ստորագրման արարողությանը ներկա էր նաև Կառուցապատողների հայկական ասոցիացիայի նախագահ Գուրգեն Գրիգորյանը, որը նշեց, որ այս գործընթացի կայացման գործում իր նշանակալի ներդրումն է ունեցել նաև ասոցիացիան։ Քաղաքաշինական ծրագրերի էվոլյուցիայի պատմության մեջ սա կարևոր ձեռքբերում է, կարևոր նշաձող է և հայկական մշակույթի մեջ առաջին դեպքն է սա քաղաքաշինության պատմության մեջ, և ուրախությամբ արձանագրում ենք, որ դա իրականացվում է հենց ասոցիացիայի խորհրդի անդամ Art Company ընկերության ջանքերով, նախաձեռնությամբ։ Այս նախաձեռնությունը ոչ միայն ամրապնդում է շուկայի մասնակիցների փոխվստահությունը, այլ նաև ստեղծում անվտանգության և կանխատեսելիության նոր մշակույթ անշարժ գույքի ոլորտում։ Այն հանդիսանում է կարևոր քայլ բարձրացնելու Հայաստանի կառուցապատման շուկայի մրցունակությունը և ներդրողների վստահությունը, բացելով համագործակցության ու զարգացման նոր հեռանկարներ։